Առաջիկա օրվա ընթացքում հանրապետության տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, կամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Շիրակի մարզում գիշերը սպասվում է 10-ից 13, ցերեկը 23-ից 27 աստիճան տաքություն, Երևանում գիշերը 20-ից 22, ցերեկը 34-ից 36 աստիճան տաքություն։